Բարի ուշ գիշեր։ Ես ինչպես խոստացել էի, ուզում եմ անդրադառնալ այն գործընթացին, որ մեր սկսել ենք։ Խոսքը վերաբերում է նրան, որ այս իրավիճակը հնարավորինս արագ կարգի բերելու համար մենք կարծում ենք, որ պետք է չհրաժարվելով որևէ կարևոր խնդրից կենտրոնանանք սահմանադրական բարեփոխումների գործընթացի վրա։ Ինչու՞։ Բոլորը խոսում են այս իշխանություններին արագ հեռացնելու մասին, գրեթե բոլորը։ Եվ կարծում են, թե պետք է այդ ուղղությամբ ճիգեր գործադրել։ Մոռանալով, որ այդ ուղղությամբ գործադրված ճիգերը ձախողման հանգեցին տարբեր պատճառներով, դրանց մասին չխոսեմ։ Սակայն այն ճանապարհը, որ մենք առաջարկում ենք, նախ ամենակարևորը չի ֆետիշացնում Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանին հեռացնելու մասին, բայց մեր ողջ ուժը, մեր ողջ կարողությունը, մեր մտավոր ներուժը ամբողջ կենտրոնացրել ենք նրա վրա, որ Նիկոլը այս է, Նիկոլը այն է։ Գիտենք, հասկացանք, վաղուց ենք դրա մասին խոսել։ Բայց երբ դու իշխանության համար պայքարին ես վերածում համաժողովրդական դժգոհությունը, դատապարտված ես ձախողման։ Եվ սա ոչ թե իմ կարծիքն է, այլ սա փաստ է։ Մենք արդեն 5 տարի անընդմեջ լսում ենք. սա պիտի հեռացվի, սրանից պիտի ազատվենք եւ այլն եւ այլն։ Հասկացանք, դեմ չենք։ Ոչ միայն դեմ չենք, այլ ամենախիստ գնահատականը տվող քաղաքական ուժերից ենք։ Մեր մոտեցումը հետեւյալն է. երբ դու բարձր արժեքներից ես խոսում, այդ դեպքում դրան հակադրվելը գրեթե անհնար է։ Բայց երբ դու խոսում ես իշխանությունից, աշխարհի ցանկացած իշխանություն ասում է, ավելի շատ ձայն հավաքիր, ավելի շատ մարդ բեր փողոց։ Իսկ այսպիսի պայմաններում, երբ բոլոր նրանք, ովքեր ի վիճակի են թեկուզ 100 հոգու փողոց հրավիրել, դրանք իրար դեմ են մրցում, որովհետև նրանց ուշադրության կիզակետում իշխանությունն է, այսինքն բարդ վիճակ է։ Այդ ուժերը, եթե իմի են գալիս Նիկոլին հեռացնելու գաղափարի շուրջ, եթե պիտի դրանից առաջ հստակ ներկայացնեն, թե Նիկոլին հեռացնելով ով է գալու իշխանության, այլապես միաբանություն չի ստեղծվի, ու այդտեղից էլ սկսվում է պառակտումը, ու դա օգտագործվում է։ Մենք որոշեցինք մի ռազմավարական նշանակության, քաղաքակրթական կարևորության ծրագիր ներկայացնել մեր ժողովրդին, ծրագիր, որը լուծում է նաև իշխանության այդ անարդար, իրեն չարդարացրած իշխանությունների հեռացման հարցը, որովհետև եթե դու խոսում ես սահմանադրությունից, կենտրոնացնում ես քո ուժերը սահմանադրության ուղղությամբ, այն դեպքում, երբ պատրաստի նախագիծը վաղուց կա։ Հա, իդեպ ասեմ, որ ինչ-որ մարդիկ ասում են, չէ, մենք այդ նախագծի հետ համաձայն չենք, ոչինչ չունեն, դեռ չեն ներկայացրել։ Մենք այլ պատկերացում ունենք, մենք էլ ուրիշ բան ենք ուզում։ Այդ ձեր ուրիշ բանը հետո կասեք, աշխարհը չվերջացավ։ Բայց այսօր կա ավելի քան 10 տարի շրջանառության մեջ դրված նախագիծ, բացառիկ մի բան, չի եղել, մեր պատմության մեջ չի եղել դեպք, երբ 15 քաղաքական ուժեր այո են ասում սահմանադրության մի նախագծի, որը դեռ չի գործում։ Հիմա դա կա։ Եվ անունն էլ բացարձակ ժողովրդավարություն, սկզբունքները խտրականություն ամբողջությամբ վերածվում է։ Հայաստանում գոնե ներկայացուցչական մարմնի ընտրություններին մասնակցած, այսինքն խորհրդարանի, այսինքն օրենսդիր եւ վերահսկող գլխավոր կառույցի ընտրություններին մասնակցած բոլոր քաղաքացիները մտնում են խորհրդարան։ Ուրեմն հիմնականը դա է, որ խտրականություն չկա, մասնակցել ես ընտրությանը, վերջ, քո ձայնը երևալու է խորհրդարանում։ Եթե քո ձայնը չի երևում, ուրիշ մի քաղաքացուն երևում է, նշանակում է խտրականություն է տեղի ունեցել, նշանակում է խախտվել է սահմանադրության, բոլորը հավասար են օրենքի առաջ, կամ բոլորը իրավահավասար են դրույթը։ Հիմա մենք լուծումը գտել ենք։ Եվ առաջարկը հետևյալն է, քանի որ Նիկոլ Փաշինյանը մեր ճնշմամբ ժամանակին ընդունել է սահմանադրության բարեփոխելու պահանջը
Իդեպ ինքը իշխանության եկել Մերժի Սերժին Կարքախոսով, որ նշանակում էր Մերժիր այն սահմանադրությունը, որով Սերժ Սարգսյանը եկել է իշխանության։ Մենք մի անգամից անցնեմ բուն նյութին, մեր բազմաթիվ քննարկումները հանգեցրին նրան, որ այս ծրագիրը հանրությանը ներկայացնելու նպատակով ազգային ինքնորոշում միավորման ԱԻՄ գլխավոր քարտուղար Մանյա Այվազյանը մի ուղերձ հղեց բոլոր կուսակցություններին։ Նախ ասեմ, թե հիշեցնեմ պարզապես, ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած ազգային գործիչ կարող է ուղերձ հղել, բայց ԱԻՄ-ը երկու օր առաջ նաև մի վավերագրական նյութ շրջանառության մեջ դրվեց, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, նկատի ունեմ Հայաստանի պաշտոնական համակարգում, հետո մյուս իշխանավորները նշում են, որ իրենք բոլորը ծագում են ԱՄԿ ԱԻՄ-ից։ Ես ԱՄԿ ղեկավարն եմ եղել 1968 թվականից։ Պատկերացրեք մի պահ։ Այսինքն դեռ 50 տարի առաջ ես եղել եմ ԱՄԿ ԱԻՄ ղեկավարը։ Ինչևէ, շարունակությունը։ Ուրեմն ԱԻՄ-ը բոլորը իրավունք ունեն, բայց ԱԻՄ-ը այս հարցում բացառիկ արտոնյալ վիճակում է։ Սովետական միության առաջին, նաև ամբողջ կայսրության քաղաքական այլընտրանքային կազմակերպությունը, Սովետական միության տարիներին գործած միակ կազմակերպությունը, որին անդամակցել են բոլոր ազգերի, նաև ռուսների սկզբունքային քաղաքական կառավարները, այլախոհական ուժերը, բոլորը։ Հիմա այդ ԱԻՄ-ը, այն ԱԻՄ-ը, որը ժամանակին ասպարեզր էր իջել անկախության ծրագրով, ինքնորոշման ծրագրով, այդ ԱԻՄ-ը այսօր ուղերձ է հղել իդեմս իր գլխավոր քարտուղարի։ Հիմա այդ ուղերձը բաժանված է բոլոր քաղաքական ուժերին, եթե որևէ քաղաքական ուժ չի ստացել, խնդրում ենք տեղեկացնել ԱԻՄ պատասխանատուներին կամ անձամբ ինձ, եւ մենք այդ սխալը արագ կողենք։ Նպատակը մեկն է՝ ստեղծել սահմանադրական դաշինք, որը զբաղվելու է առաջին նրանք, ովքեր լավ ծանոթ չեն բացարձակ ժողովրդավարության սկզբունքների հիման վրա պատրաստված սահմանադրության հիմնադրույթներին, ընդամենը մի քանի օրվա ընթացքում նրանց կարելի է այդ հնարավորությունը տալ, նրանք, ովքեր կուզեն մասնավոր քննարկումներ անցկացնել, նույնպես տեղի կունենա։ Համաձայնության գալու դեպքում մենք կարող ենք նաև մի դահլիճային քննարկում կազմակերպել եւ բոլոր այն քաղաքական ուժերը, որ համախոհ կլինեն այդ հարցում, բացարձակ ժողովրդավարությունը շուտապույտ կերպով կյանքի կոչելու հարցով, այդ ուժերը միավորված նախնական փուլում ոչ թե 100,000-ներ են փողոց անում, այլ ասում են, մենք ուզում ենք, որ իշխանությունը պատկանի իշխանության իրական տիրոջը, ժողովրդին։ Գտնում ենք, որ այս սահմանադրությամբ խախտվել է քաղաքացիների երկրի տերը լինելու իրավունքը, որովհետև քաղաքացիները երկրի տերն են լինում ոչ միայն ընտրություններում մեկ իշխանության ճյուղերից մեկ ընտրելով, այլ բոլոր ճյուղերին։ Այսինքն այդ բոլոր ճյուղերը պետք է ձևավորվեն ժողովրդի կամքով, որովհետև իշխանության այդ ճյուղերը պետք է իրար հակակշռեն։ Երբ դու ընդհանրապես խորհրդարան ես ընտրում, այսինքն խորհրդարանական համակարգին ես տալիս կարևորություն, այդ խորհրդարանը ինչ ուզում անում է։ Հետո ինքը նշանակում է գործադիրի, նրա հետ թիմ է կազմում եւ հակակշիռներ չկան։ Ել չեմ խոսում այն բանի մասին, որ քաղաքացիները խտրականության են ենթարկվում։ Հիմա այդ տեսական մասը բաց թողնենք, հերթականությունը պատկերացրեք։ Համախմբվեցին հայաստանյան ոչ թե 15 քաղաքական ուժեր, այլ բոլորը։ Բոլոր նրանք, ովքեր որ կողմ են, որ քաղաքացին լինի երկրի տերը։ Միասնականորեն հնչեցնում ենք հետևյալ գաղափարը։ 5 տարուց ավելի գործում է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, 2-3 անգամ նրա կազմը վերանայվել է, նպատակները վերջում փոխվել են, բայց դեռևս ոչ մի արդյունք չկա։ Մարդկության պատմության այսպիսի դեպքեր հայտնի չեն, երբ օրվա իշխանությունները սահմանադրական բարեփոխումներ են նախաձեռնում, ժամկետներ են նշում, չեն կատարում եւ մնում են անպատիժ։ Հասկանում եք, իրենք ժամկետներ են նշում, չեն կատարում խոստացած գործը, ծախսում են հսկայական միջոցներ, հսկայական 500 միլիոն դրամը, կարծում եմ, որ փոքր միջոց չեք համարում։
Եվ հետո էլ վերջում ասում են, չէ, բարեփոխում չենք անում, նոր սահմանադրություն ենք ընդունելու։ Ինչի համար են ընդունում նոր սահմանադրությունը։ Ինչ կարևոր խնդիրներ կան, որոնք լուծված չեն հին տարբերակներում, որ հիմա էլ հարցից դրա մասին չի խոսում։ Ընդհանրապես սահմանադրական որևէ գործընթաց սկսելուց առաջ ազդարարվում է։ Օրինակ 98 թվականին ես ազդարարեցի նախագահը իրավունք չունի պարլամենտը արձակելու։ Հետևաբար պետք է լինեն սահմանադրական բարեփոխումներ։ Աշխարհում մեկ սփռված հայերը իրավունք ունեն լինելու նաև Հայաստանի քաղաքացի։ Հետևաբար սահմանադրական բարեփոխում է պետք։ Պարլամենտը պետք է իրավունք ունենա որոշումներ ընդունել ոչ միայն կառավարության գործունեության վերաբերյալ, այլ ընդհանրապես։ Այսինքն ես նախապես դրանք ասացի, ել չեմ խոսում սահմանադրական դատարանի մատչելիության մասին, մարդու իրավունքների պաշտպանի կառույցի ստեղծման մասին, շատ բաներ։ Նախապես դրանք ասում ես, հետևաբար խոսում ես սահմանադրական բարեփոխումների մասին։ Այս անմակարդակները, անգրագետները խոսում են նախ հայեցակարգ պիտի լինի, որ դու խոսես բարեփոխումների մասին։ Իսկ դու բարձում ես հայեցակարգ էլ չունես, անգամ բարեփոխում կատարել, թե նոր սահմանադրություն, անգամ դրա պատկերացումը չունենալով ասպարեզ են իջել։ Ինչևէ, քննադատականի մասին չի խոսքը։ Երբ մենք ներկայացնում ենք ազգովի ներկայանում ենք, այսինքն բոլոր քաղաքական ուժերը, ռուսամետն ու եվրոպամետը, բոլորը մի հարցում տարակարծիք չեն, չէ՞ որ իշխանությունը պետք է պատկանի ժողովրդին։ Եթե սրիկա ես, եթե սրիկա ես, ասում ես իշխանությունը պետք է ինձ պատկանի։ Եթե մարդ ես եւ ուզում ես ապրել սահմանադրական Հայաստանում, ասում ես իշխանությունը պիտի պատկանի քաղաքացիներին։ Իսկ դա պիտի արվի սահմանադրության միջոցով, ուրեմն դա սահմանադրությամբ պետք է ամրագրվի։ Հիմա դա ունենք, պատրաստ է, այդտեղ կասկած չկա, այսինքն տարակարծություն չկա։ Բայց եթե կան մարդիկ, որ չասեմ մեծամիտ են, մտածում եմ, որ իրենք էլ կարող է հետո գրեն մի բան, հիմա չունեն, հիմա ոչ ոք չունի, բայց մեծամտաբար ասում են, հետո մենք էլ կգրենք։ Լավ, ընդունում ենք։ Այդ հետո որ գա, հետո կանենք։ Հիմա պատրաստի բան կա։ Եթե սիրում ենք մեր ժողովրդին եւ ուզում ենք մեր վիճակը, այս տարտամ վիճակը դարձնել հստակ, արժանապատիվ, արդար, կա ճանապարհ։ Նախ երկիրը դարձնում ենք քաղաքացիներին, հետո քաղաքացին ում կորոշի նա էլ կլինի գործադիրի ղեկավարը, ում կորոշի իր ձայներով, կլինի ներկայացուցչական մարմնում, խորհրդարանում։ Ուրեմն առաջին փուլն այն է, որ մենք նախ հստակեցնենք, թե ովքեր են մեզ հետ այս հարցում, այդ համախմբված մարդիկ կլինեն սահմանադրական դաշինքի անդամ, սահմանադրական դաշինքը թվում է թե իշխանության հետ կապ չունի, չէ, բայց անմիջականորեն կապ ունի, պահանջում է իշխանություններից քննարկել սահմանադրության մեր միասնական տարբերակը։ Չեն կարող չքննարկել։ Չքննարկել նշանակում է մենաշնոր հաստատել հիմնական օրենքի վերաբերյալ։ Աշխարհում այդպիսի բան չկա։ Հիմնական օրենքը պետք է քննարկի բոլոր արկա տարբերակները, բոլոր այլընտրանքները։ Իսկ քննարկելու դեպքում աշխարհում չկա մի իրավաբան, որը նախ իր ճակատին չգրի ես իդիոտ եմ, իրավաբան չեմ, եւ չհամաձայնի մեր նախագծի հետ։ Դրա համար եմ վախենում քննարկումից։ Իսկ միասնական ուժերով մենք կդնենք քննարկման եւ այդտեղ հանրային աջակցությունը անպայման մեզ հետ կլինի, որովհետեւ մենք ոչ թե էգոիստաբար, ես չեմ ասում, ես ուզում եմ, գիտեք, ես 2.400.000 ձայն եմ ստացել 91 թվականին իմ գաղափարների համար, հետեւաբար ես պիտի լինեմ վարչապետը։ Ես այդպիսի ապուշություն չեմ ասի։ Եվ բնականաբար այդպիսի ապուշություն չասի որևէ մեկը, որ ընդամենը 5.000 կամ 50.000 ձայն է ստացել կամ ստանում։ Հետևաբար մենք ասում ենք քաղաքացին պիտի լինի երկրի տերը, եւ այս գաղափարի շուրջը բոլոր մարդիկ գալիս են փողոց, ասում են մենք ենք տերը։ Մենք ենք տերը մեր երկրի։ Հայաստանը տեր ունի եւ այդ տերը մենք ենք։ Եվ այդ տերը լինելու հանգամանքը ամրագրվում է սահմանադրությամբ, ով որ դրան կհակադրվի, նա արդեն կործանված է։ Ուրեմն հանձնաժողով, ազգային ժողով, կառավարություն, բոլորը շատ արագ պարտավոր են արձագանքել։ Այստեղ հանրային աջակցությունը ինքնստինքյան կառաջանա։ Դուք պատկերացնում եք, երբ իրար կողք են կանգնում են մարդիկ, որ մշտապես հակադրվել են շատ հարցերում։ Ասում են, այդ ինչ հարցերում որ հակադրվել ենք, դնում ենք մի կողմ։ Հիմա մենք բոլորս միասին զբաղվում ենք ամենակարևոր հարցով՝ քաղաքացուն երկրի տերը դարձնելու խնդրով։ Ես իմ էջում հրապարակել եմ
Այն գլխավոր քարտուղար Մանյա Այվազյանի ուղերձը բոլոր կուսակցություններին։ Հետևաբար մանրամասները ես չեմ ներկայացնի, բայց վերջնահատվածը, որը վերաբերում է մեր անելիքներին, ուզում եմ ընթերցել բառացիորեն։ Այս իրավիճակում հրատապ է դառնում սահմանադրության բարեփոխումը։ Գործը հեշտանում է նրանով, որ արդեն ստեղծված է եւ 5 տարի պետական հարկատուների միջոցների հսկայական վատմամբ անպտուղ գործում է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը։ Եթե հուսամ ներողամիտ կլինեք, չէ՞, որովհետև մենք աշխատում ենք այսպիսով մի անգամից եզրափակիչ մասին։ Այսպիսով սահմանադրությամբ քաղաքացուն երկրի տեր է դարձնելը պիտի լինի մեր գլխավոր նպատակը։ Այդ ուղղությամբ տեսական աշխատանքները վաղուց ամբողջացված են եւ բացարձակ ժողովրդավարության ԲԺ սկզբունքների հիման վրա պատրաստված սահմանադրության բարեփոխված տարբերակը ներկայացվել է համապատասխան կառույցներին։ Մի քիչ բաց եմ թողնում, բայց այդ կառույցներին հրահանգվել է, որ դա պետք է չքննարկվի, որովհետև այդ հրահանգը տվողներին լավ էր հայտնի, որ ԲԺ դրույթներին բացարձակ ժողովրդավարության առարկել հնարավոր չէ։ Այդ ամենից ելնելով ԱԻՄ-ը կոչ է անում լծվել վերևում նշված սահմանադրական բարեփոխումների նախագիծը կյանքի կոչելու գործին։ Այլ հարցերում տարակարծությունների առկայությունը բնական է, սակայն սահմանադրության անփոփոխելի հոդվածում ամրագրված իշխանությունը պատկանում է ժողովրդին դրույթը կյանքի կոչելու աշխատանքների ընթացքում այն առարկայորեն ամրագրելի գործին աջակցելիս արդարամիտ քաղաքական ուժերը չեն կարող տարբեր դիրքորոշումներ ունենալ։ Գիտեք, մշակված է եւ ասում է. քաղաքացին պետք է լինի երկրի տերը, եւ մենք բոլորս աջակցում ենք քաղաքացիներին։ Գիտեք, մի փոքր անցում 18-րդ դարում 18-րդ դարի վերջին ֆրանսիական հեղափոխությունը ընդունեց հռչակագիր մարդու եւ քաղաքացիների իրավունքների մասին, եւ այդ հռչակագրի երկրորդ կետում ասված է, որ բոլոր քաղաքական միավորումների հիմնական նպատակն է մարդու իրավունքների պաշտպանությունը։ Մեր առաջարկած սահմանադրության մեջ քաղաքացիների երկրի կառավարման տերը լինելու իրավունքն է ամրագրվում եւ ամրագրվում է շատ առարկայորեն։ Մեր համոզմամբ այս ոլորտում մեր համագործակցությունն է ազգային կյանքը շուտապույտ բարելավելու ամենակարճ ճանապարհը։ Սպասում ենք ձեր արձագանքներին, ԱԻՄ գլխավոր քարտուղար Մանյա Այվազյան։ Դե գլխավոր քարտուղարը իր այս ուղերձը կազմելիս հենվել է ԱԻՄ նախագահության կարծիքի վրա, բայց անգամ դա կարևոր չի։ Նախնական փուլում հիշում եք, ես անհատապես էի հանդես գալիս, որպեսզի բոլոր անհատ քաղաքացիները իրենց զգան գործընկերոջ կարգավիճակում։ Հիմա արդեն նաև որպես քաղաքական ուժ ենք դիմել եւ սպասում ենք արձագանքներին, արդեն դրական արձագանքներ կան զգալի քանակությամբ եւ սա նաև դառնալու է լակմուսի թղթի պես մի բան։ Դուք ուզում եք իշխանության ինքներդ գալ, թե դուք ուզում եք ունենալ լավ Հայաստան։ Լավ Հայաստանը դա քաղաքացիներին պատկանող իշխանությունն է։ Եզրափակիչ մասում Մանյա Այվազյանի ուղերձի post-scriptum հատվածում ասված է. Սահմանադրական բարեփոխումների հանրաքվեով նաև խաղաղ իշխանափոխության հնարավորություն է ստեղծվում, որովհետև որպես կանոն սահմանադրության նոր տարբերակի ընդունմանը հաջորդում են նոր ընտրություններ։ Սա բոլորս գիտենք։ Այնպես որ նրանք, ովքեր որ միայն իշխանափոխություն են ուզում, թեկուզ իրենք իրենց նկատի ունենալով, իրենց համար այդ հնարավորությունն էլ է տրվում։ Սահմանադրության շատ արագ հանրաքվեից հետո նույնպես շատ արագ պիտի լինեն ընտրություններ վարչապետի, ազգային ժողովի, իդեպ մեր տարբերակում հանրապետության նախագահը դառնում են բոլոր քաղաքացիները։ Այդ պաշտոնը վերացվում է։ Մեր պետական համակարգը ավելորդ կառույցների պետք չունի։
Այս էր ինչի մասին այսօր ցերեկը խոստացել էի խոսել։ Սպասում ենք պատասխանի, առաջիկայում կներկայացնենք, թե ինչ ընթացք է ստանում այս ամենը։ Եվ թող Աստծո աչքը մեզնից անպակաս լինի։